իհարկե այս պահին ընթացող գործընթացը Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջեւ, խոսքը TRIPP-ի մասին է, ինչ որ առաջընթացներ գրանցվել են արդյոք, թե առայժմ աշխատանքային։ Այս պայդրությամբ աշխատանքային կարգով մենք փոխանակում ենք մեկնաբանություններով, թե ինչպես ենք տեսնում կազմակերպության հիմնադրումը, այնտեղ որոշակի այլ տնտեսական հարցեր, վերջին մանրամասները վարչապետը հայտնեց օրեր առաջ եւ այս հարցերի շուրջ արդեն իսկ կա ընկալում, բայց քանի դեռ չունենք վերջնական համաձայնեցված փաստաթուղթ, ավելին ասել կդժվարանամ, իսկ Հայաստան Միացյալ Նահանգներ համագործակցության շուրջ, եթե նաև մի մեկնաբանություն անեմ, վերջին զարգացումը, որի մասին այսօր արդեն հրապարակային հայտարարվեց, դա Nvidia-ի գերհամակարգչի համար տրված համապատասխան թույլտվություններն էին, որ քաղաքական շատ լուրջ ազդակ է իրենից ներկայացնում։ Իրականում Միացյալ Նահանգները բավականին մեծ հերթ ունի նման թույլտվություններ տալու եւ Հայաստանին առաջնահերթություն տալ այդ հսկայական հերթի մեջ, նույնպես խոսում է նրա մասին, որ Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերությունները իրապես ռազմավարական բնույթ են կրում։ Իսկ սահմանազատման հարցում Մհեր Գրիգորյանը հայտարարել էր, որ այդ TRIPP-ի հատվածում առաջնային կարող է տեղի ունենալ առաջիկայում։ Գործնականում կան հատվածներ, որ մենք կարող ենք տեսնել։ Սահմանազատման հանձնաժողովի արդյունքներ կլինեն, եթե ունենանք պաշտոնական նիստ։ Իհարկե այս հարցերը քննարկվում են ադրբեջանական կողմի հետ, բայց սպասենք հանձնաժողովների համատեղ նիստի։